Ըստ խնդրի Արմենն ընտրեց մի երկնիշ բնական թիվ, նշանակենք այդ թիվը այսպես AB-ով եւ այն բաժանեց իր թվանշանների գումարի վրա։ Ստացված արդյունքը ամբողջ թիվ էր։ Պետք է գտնենք բոլոր հնարավոր երկնիշ թվերը, որոնք բավարարում են այս պայմանին։ Նախ եկեք այս AB-ի փոխարեն գրենք 10A գումարած B եւ առաջին քայլով նկատենք, որ եթե հանկարծ A-ն հավասար լինի B-ին, մեր կոտորակի փոխարեն կունենանք 11A բաժանած 2A-ի, որը նույնն է թե 11 երկրորդը, ինչը սակայն ամբողջ թիվ չէ։ Հետևաբար A-ն չի կարող հավասար լինել B-ին։ Նույն կերպ երկրորդ քայլով եկեք նկատենք, որ եթե հանկարծ եւ A-ն եւ B-ն լինեն կենտ թվեր, մեր կոտորակի վերևում կունենանք կենտ թիվ, իսկ հայտարարում զույգ թիվ։ Եվ ինչպես գիտենք, այսպիսի կոտորակները չկրճատվող են, հետևաբար այս դեպքում եւս ամբողջ թիվ ստանալ չենք կարող։ Եվ այսպես մնաց ընդամենը 3 հնարավոր տարբերակ. կամ եւ A-ն եւ B-ն զույգ են, ընդ որում իրար հավասար չեն, կամ A-ն զույգ է, B-ն կենտ է, կամ էլ A-ն է կենտ, B-ն է զույգ։ Ուսումնասիրենք առանձին բոլոր 3 տարբերակները։ Սկսենք առաջինից։ A-ն որպես զույգ թիվ չի կարող լինել 0, քանի որ նա է սկսում թիվը, բայց կարող է լինել 2, 4, 6 կամ էլ 8։ Եվ այսպես A-ն 2 եւ B-ն զույգ տարբերակներից պայմանին բավարարում են միայն 20 եւ 24 թվերը։ Նույն կերպ A-ն 4 եւ B-ն զույգ տարբերակներից միայն 40-ը, 42-ը եւ 48-ը։ A-ն 6 եւ B-ն զույգ տարբերակներից միայն 60-ը եւ վերջապես A-ն 8 B-ն զույգ տարբերակներից 80-ը եւ 84-ը։ Անցնենք A-ն զույգ եւ B-ն կենտ տարբերակներին։ Կրկին A-ն կարող է լինել 2, 4, 6 կամ էլ 8, երկու տարբերակի համար ունենք 21-ը եւ 27-ը, A-ն 4 տարբերակի համար եւ B-ն կենտ տարբերակի համար պայմանին բավարարող միայն 45-ը, A-ն 6 B-ն կենտ 63-ը եւ A-ն 8 B-ն կենտ 81-ը։ Մնաց միայն նույն փորձելու մեթոդով դիտարկենք A-ն կենտ B-ն զույգ տարբերակը։ A-ն որպես կենտ կարող է լինել 1, 3, 5, 7 կամ էլ 9։ Դրանց համապատասխան B-ն զույգ վերցնելով A-ն 1-ի համար պայմանի բավարարող ստանում ենք 10-ը, 12-ը եւ 18-ը, A-ն 3-ի համար 30-ը եւ 36-ը, A-ն 5-ի համար 50-ը եւ 54-ը, A-ն 7-ի համար 70-ը եւ 72-ը եւ A-ն 9-ի համար միայն 90-ը։ Եվ վերջ, ահա այն բոլոր երկնիշ թվերը, որոնք բավարարում են պայմանին։